Երբ լուսաբացը հրանջում է պատուհանից, նկարիչ Ռոբերտ Կամոյանը շտապում է արվեստանոց, շունչ տալու այն կտավին, որը դեռ ժամեր առաջ էր թողել այնտեղ։ Երտանը քնած են, նկարը կիսատ է, գոռում է օգնություն, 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 ասում հեսա գալիս եմ, էլի առավոտ կա գալիս եմ, գալիս եմ, երբ որ նկարը վերջանում է արդեն, նկարը վերջացած է, ոչ մի օգնություն չի ուզում, ասում է գնա ինձանից, նկարիչին ասում է գնա, ես արդեն ծնվել եմ, ես արդեն ինքնուրույն կենդանի եմ, ինքնուրույն գնում եմ աշխարհ։ Մեծացել է արվեստագետների ընտանիքում, ազգից 7-րդն է, նկարել սկսել է 6 տարեկանից, նկարում էր ամենուր, պատերին, սեղանին, հագուստի վրա, երբ գտնում էր մի անզատ անկյուն։ Իմ ցեղս բոլոր նկարիչ են, ես 7-րդն եմ ցեղումս, 6-րդը Սարգիս Մանգասարյանն է, հայտի նկարիչ էր, հա, Ես հոսկով ես 7-ն է, իրա տղան 8-ն է, իմ տղաս 9-ն է, 10-ը կսովորի Լենինգրադի ակադեմիայում, հիմա 6 տարեկանից եմ սկսել, որը սկսեցի նկարել ցեղով տեղով, ասում են, այ մարդ քիչ էինք մի հատ էլ ծնվեց, ես ինչ բանա մրոտում ա պատերը բան, հետո, գյուղի պատերին մնացել է այդ նկարները, ինչ որ նկարել է, միջև իմա մնացել է, հա։ Իր ստեղծագործության առաջնեկը, որը ծնեց փոքրիկ նկարիչը, մոր նկարն էր։ Առաջին նկարս, որ նկարել եմ, հիշում եմ, մայրիկիս եմ նկարել, պարկած, քնած, ու մայրիկս էլ այդ նկարը պահել։ Երբ վարպետից հետաքրքրվեցինք նրա կյանքի ամենապայծառ տարիներից, մանկական հուշերից, աչքերը փայլեցին, ժպտաց, հետո շարունակեց։ Ուծրեի բռնում, գրպանումս, ուծացումս, սարկի տակ, գործեր, խլեր, չգիտես ինչ, ամեն ձևի տենց պայթեցնում, կատարում, կրակումներ, չգիտեմ, հազարին բաներ, տենց բաներ անում է, շատ կատաղաց երեխա է, և կազմակերպում էլ էի, ուրիշներին էլ էի կազմակերպում էլ գործերի մեջ գցում, բանան դեր, բայց կյանքս հետաքրքիր էր, որովհետև լաբորատորիա ունեի փոքր ժամանակ, քիմիայի լաբորատորիա ունեի, ֆիզիկայի լաբորատորիա ունեի, այո, ամբողջ բակը կաթանային ժամանակ փոքր էր, երեք շենք կար, մեր իտես շենքը, ինչ որ ասած, ղեկավարների շենքը, երկրորդ շենքը, բանվորների շենքը և միջին 10-ը քարի շենքը, երեք շենք կա, այդ երեք շենքը ամբողջ օրը իմ լաբորատորիաները մաս աշխատում էինք, քիմիա, ֆիզիկա, աստղաբաշխություն, այդպեսի ռեբորներ էինք քնարում, հազար մի բաներ էինք անում, անգամ սամալոտ էինք սարքել, անգամ պլաներ էինք սարքել, այդպեսի բաներ։ Ստեղծել է հազարավոր նկարներ, բայց երբեք չկարողացավ առանձնացնել որևէ մեկը, նրա վրձնահարված բոլոր նկարներն իր զավակներն են։ Մարդ չի կարող իր երեխաներին առանձնացնել, բոլորին էլ սիրում է հավասար։ Վարպետ ուսանել է Պիտերբուրգի Գեղարվեստի ակադեմիայում, այնուհետև Երևանի կինոյի և արվեստի ինստիտուտում, ունեցել է շատ ցուցահանդեսներ և Հայաստանում և երկրի սահմաններից դուրս։ Առաջին ցուցահանդեսը Երևանում է, ժուռնալիստների տանը, որի հետ կապված միակ հիշողությունն այս էին։ Առաջին ցուցահանդեսը արել եմ ժուռնալիստների տանը, առաջին ցուցահանդեսը, 30 նկար եմ կախել, միսօր եկել առավոտը, տեսել 18 գողացել են, գիշերը, այդ է իմ առաջին գիշերությունից, առաջին ցուցահանդեսից, նախորդ պրոսպեկտը տպեցին, կա, դեմ առավոտը բոլոր ժողնալիստները նախագանել եկավ, որ ու նկարները չկա, իսկ այն նկարները, որ չկարողացան գողացան են 12-ը, 18-ը գողացավ, բարձր էր կախած, բոյներ չէր հասել գողանան, բայց գողացան թարան։
Չան կճվեց նկարիչը, երբեք չհիասթափվեց, ամուր է կանգնած եղել իր հողի վրա, ուժեղ, անառիկ, պինդ մետաղով է պատված նա, և թշնամու ոչ մի նետ չկարողացավ դիպչել նրան։ Երբ որ դու ուզում ես մի բան անես, թշնամիները շրջապատում են քեզ, ասում են նմանվի մեզ, դու ինչ իրավունք ունես, որ յուրահատուկ մտածում ունես աշխարհին։ Հետ է խոչընդոտ, ու սկսում է քարով, փայտով, ամեն ձևի հալածում, դե տղայ դիմաց, եթե դու վերցնես մի որևէ քար, շպրտես այդ շնամիներիդ վրա, հետ ես մնում, դրա համար պետք չի, դու պետք գնաց, ինչքան էլ ինչ էլ անել, դու պետք ուշադրություն չդարձնես։ Աշխատանքում թերանալու մասին խոսք անգամ չի կարող լինել։ Նա անխոնջ մշակի նման աշխատել է, երբեք չի զգացել, ինչ է հոգնածությունը։ Աստված յուրաքանչյուր մարդու բեռ է տված, մարդ պետք է դիմանա ու լուր տանի այդ բեռը։ Ամեն օր առավոտից մինչև երեկո նկարում եմ մինչև մտնելը, նկարում եմ յուղաներկով, երեկոյան գնում եմ տուն, նկարում եմ մինչև ժամ մեկը։ Հա, այս նկարները, որ նկարել եմ, փոքրները, այս երեկոների արդյունքը, իսկ մեծերը, որ նկարում եմ, ստեղ եմ նկարում մեծ նկարները, հոգնել չի լինում, հոգնել, քանի որ հազար ձև ունի նկարչությունը, քանդակագործություն, օֆորտ, փորագրություն, հա, օֆորտ, փորագրություն, մատիտանկար, գծանկար, սանգինա, ջրաներկ, ինչ ասեմ, գուաշ, հազար մի բաներ կա, մեկը հոգնեցիր, անցում ես եմ մեկին, եմ մեկ հոգնեցիր, եմ մեկ նշատնեմ, բայց հոգնել չկա, որպես այդպիսին, հոգնել չի կարող լինի, ու մարդն էլ տենց է, եթե շատ հաճախակի կամ հոգնել է փոխի գործը, ուրիշ գործանի, այդ ժամանակ չի հոգնի ոչ մի անգամ։ Ես կտես կարծիքին, եթե նա ես չեմ հոգնում, ես չվիրեմ, ընդհանրապես հոգնել, դանքում չեմ հոգնել, առայն, ինչ է եսօր, արդեն երթեն եմ, եթե մեծել եմ, բայց չեմ հոգնում, ես չվիրեմ հոգնել ինչ։ Նա նկարելուց բացի իր ամառանոցում մեղու է պահում, դա պատահական չէ, մեղուն օրինակ է ծառայում նրան, սիրում այդ զբաղմունքը։ Չանջ եմ պահում, մեղու եմ պահում, ուրիշ ոչ եմ պահում, մեղ եմ պահում, մեղուն, մինչև դուրս է գնում, մինչև բան չբերի, տունը չեն ընդունում, այդ մեկ, այդքան աշխատասիրություն, ծնված օրվանից երեք օր հետո սկսում եմ մեղր բերել, աշխատել, դրանք ինձ օրինակ են, ես կարճ եմ ասում, դրա համար ես դրանով զբաղվում եմ, ինձ հետաքրքիր է։ Արվեստագետը նա է, ով ստեղծում է գեղեցիկը, նա իր ամբողջ կյանքի ճանապարհն անցել է իր գույներով գեղեցկացնելով շուրջ բոլորը, շունչ տվեց գեղեցիկին, ապրեցրեց, բայց երբեք իրեն հանճար չհամարեց։ Ես հասարակ բանվոր մարդ եմ, նկարիչ բանվոր, որը պարտավոր է ամեն օր աշխատել, թե նոր շնչանքը ինչ է, ինչ և արդյունքը ինչ է, դա ինձ բոլորը չի հետա, ինձ հետաքրում է կտավի առաջ, 8 ժամ, 10 ժամ, 12 ժամ, 18 ժամ նկարեմ, և դա է իր ներշնչանքը, ուրիշ չկա, շատերը ասում են բա ուրա մուսատ, ասում սպասի, սպասի, հեսա գրպանից ցանեմ, մուսան եմ, որինա մուսայ ագալ ես չիլ է, սաղ սուտ պանեղ, դեզ բան է չկա, մարդ պտի շատ լուրջ լնի իրա պարտավորության առաջ, աստծու առաջ, և իր ժողովորդի առաջ, ամեն ինչի առաջ պտի ինքը մեր գերագույն ազնություն ունենա, այդ է, չի ստացվում էդ բոլորը։ Արվեստը այն հայելին է, որի մեջ ոչ թե կյանքը, այլ դիտողն է արտացոլվում, նկարիչ իր ներքին աշխարհն է դուրս բերում կտավի վրա։ Իմ մեջ ինչ-որ դրված է, հա, նա պետք է դուրս գա ջրի երես, եթե բան կա մեջը դրած, պետք է դուրս գա ջրի երես, և իմ ֆանտազիաս ինչ է, իմ ներքին աշխարհս դուրս բերեմ կտավի վրա, երբ որ դուրս է եկել մի կտավում, տնում եմ այն մեկը, այն մեկը սկսում, նորիցը սկսում է նույն պրոցեսը, ոչ մի բան չկա, թե նպատակ դնեմ որևէ բան նկարեմ, ոչ մի դեպքում, բայց ինքը իրեն
zgum em vor im nekinas im anchalas ankam anchalas em karoganum turs berel ankam apagan bolor turs e galis ankakh inzanits yes artatpum em nkari mech yev voste nkarum em Նկարչական բոլոր ժանրերով աշխատել է, բոլորն էլ հարազատ են վարպետին։ Նա կարողացավ ստեղծել այնպիսի նկարներ, որոնք անգամ գլխապտույտներ են առաջացրել։ Բոլորին տուրք եմ տվել, բոլորը նկարել եմ, անգամ ուրիշ քաղաքներում ծովել եմ նկարել, ծով Ռիգայում, Բալտիկայում, Սպիտակ ծովը կամ Լենինգրադում, ծովել եմ նկարել Օդեսա, Սևաստոպոլ, Տենց բոլոր տեղերը ծովել եմ նկարել։ Վարպետի ձեռքերը ստեղծեցին նաև նկարներ, որոնք այսօր կախված են Աստծո տանը։ Եկեղեցու համար նկարելու պատասխանատվությունը մեծ է։ Եղանուշին եկեղեցին ամբողջը նկարեցի, ես երկու տարի նկարեցի, գիշեր, ցերեկ, ցուրտ, մի խոսքով նկարեցի, դա կարևոր չի։ Եկեղեցու նկարեցան համար բոլորին ուրիշ հատկություններ պետք է ունենա նկարիչը։ Պետք է կարողանա պաստպահի, պետք է կարողանա հավատա Աստծուն, աղոտ կանի, ամեն օր, ամեն գիշեր, որ կարողանա եկեղեցու նկարան։ Այս եկեղեցու նկարները նկարները, սրանք գնացել են գրքից թխել, բել կախել, տերտերի ինձ ասում է, խիչ ես գալիս եկեղեցը, ասեմ, հայրս ու վախենում եմ մտեմ եկեղեցի, այդ նկարները որ չեմ տեսնում, ու գիտեմ որտեղից են գողացել բերել այդ նկարները, նկարել, գրքից արտագրել, բերել, կախել, մեր։ Արվեստը միայն այն չէ, որ նկարես, այն կենթանի է, շնչում է, իսկ այդ շնչը հոգին է տալիս։ Պետք է հոգիդ մաքուր լինի, որ կարողանաս պատկերել գեղեցիկը, չխափես ոչ քեզ և առավել ևս մարդկանց։ Ուսուցիչը թեև խորհուրդներ տալ չէր սիրում, բայց միշտ իր աշակերտներին հորդորում էր առաջին հերթին հոգիները հարուստ պահել։ Խորհուրդը նա եղել, որ հոգիները հարուստ պահեն և բոլոր խոչընդոտներին կհաղթեն։ Այստեղ կարևոր չի, եթե հոգիդ հարուստ է, լավ ես նկարելու, լավ ես նայելու դիմացինի աչքերին, նայես ընդունելու, լավ ես ընդունելու քո ժողովրդից, քո պետությունը, քո պրեզիդենտից, եթե մաքուր ես, տեսեք ինչ հզոր հոգիներ են եղել, Արտեմի տղան, նայում են փողոցում, գլուխը ծու, վիզը ծու, բերանը ծու, քիթը ծու, մոդերը ծու, հերոս ծաղա, ինչի, որտեղ հոգին հարուստ էր, հազարավորները պոչել ծալեցին փախան, իսկ ինքը գնաց, զոհ գնաց ու հերոս դարավ, ինքը կատալիզատոր էր, ինքը ժողովրդի մեջ, հիշողության մեջ մնալու էր, որպես հերոս, պետք է մնա և մնալու էր, թեկուզ այդպիսի կյանքում այդպիսի մարդ էր, ես հիմա հպարտանում եմ դենց մարդկանցով և ուզում եմ նմանվել դրանց, զոհ գնալ, բայց մի բան ստեղծել։ Նրա արվեստանոցում սովորել ու հիմա էլ սովորում են շատ տաղանդավոր երեխաներ։ Շատերը այսօր արդեն նկարիչներ են, մի մասը սովորում է Երևանի Գեղարվեստի ակադեմիայում, իսկ նկարելու մեջ վարպետանալ սովորել են իրենց ուսուցչից։ Անիշ շատ աշակերտների նման երախտապարտ է ճակատագրից, որ ունեցավ այնպիսի ուսուցիչ, ինչպիսին Ռոբերտ Կամոյանը։ Ես մանկությալ նկարել եմ, շատ եմ սրել նկարել, բայց ես չգիտեի, թե ինչ է նկարչությունը, ես ուղղակի սիրողական էի նկարում։ Երբ ես եկա ընկեր Կամոյանի մոտ սովորելու, նկարելու, այդ ժամանակ ես հասկացա, թե ինչ է նկարչությունը, նա ինձ սովորացրեց, բացատրեց, թե և ճիշտ նկարելու ձևը, և որ պետք է ուղղակի լսես քո սիրտը, քո զգացմունքը, թե ինչ ես ուզում դու, ու ինքը ինձ կանգնացրեց ճիշտ ճանապարհին, ու որտեղ էլ ես հիմա սովորում եմ, կսովորեմ, որտեղ էլ գնամ, առաջին հերթին ես իր խորհուրդներն եմ հիշելու ու լսելու, ինչքան էլ նոր դասախոսներ ես կունենամ, ընկեր Կամոյանի շնորհիվ է, որ ես հասել եմ ինչ-որ բանի և որ ես կարողացել եմ ճիշտ նկարել, ու ես դեռ շատ բան ունեմ սովորելու իրանից, ու նահանջ արելոք։ Վարպետը չհիշեց, երբևէ երազանք պահել է, երազանքը ո՞րն է, զարմացավ։
Այդպիսի բան չեմ հիշում։ Կյանքի ճանապարհը անցավ ժամանակի զգալի մասը նվիրելով սիրած գործին։ Երևի հենց դա էր վարպետի երազանքը՝ կտավ վրձին ներկեր ու անսպառ երևակայություն, ինչը ծնունդ տվեց հազարավոր նկարների, որոնցով ապշեցին շատերը։ Ինձանից հետո մարդիկ գալու են, նայեն նկարներս։ Եթե դա հաղթանակած նկարը լինի, դնելու են ճակատներին մանած է։ Եթե չէ, գցել է զիբիլոնոց։ Ժամանակը միշտ դնում եք շերքի վրա։ Եթե կարողանաս շերքի վրա արժեք ունենաս, հա, որովհետև միշտ վերագնահատում է արժեքները, արժեքները նոր վերագնահատում է, ուրեմն միշտ։ Եթե կարողանաս վերագնահատման իմանաս, ուրեմն արժեք է ստեղծում, եթե չէ, բայց ես չեմ դատավոր, որ ես կարողանամ, ես անում եմ գնամ։ Մի սերունդը պետք է գա, մի սերունդը պետք է գա, ո՞նց է եղել բոլոր ժամանակները, այդպես։ Նա ուրիշ տեղեր հայրենիք չփնտրեց, ուրիշ վայրեր չկարողացավ բնակվել, ծառայել ուրիշ ժողովրդի, չնայած այնտեղ կայանալու հեռանկարները մեծ էին։ Այդ ամենը խորթ է այնպիսի հոգեկան աշխարհ ունեցող նկարչի համար, ինչպիսին Ռոբերտ Կամոյանն է։ Նրա համար իր անկեղծությունը, իր ստեղծագործության ակունքը հայրենի հողն է, հարազատ քաղաքը, ջուրը, լեռը, ծննդավայրը, բնությունը, անգամ հայրենի արևն է տարբեր։ Ամբողջ սովետական միությունը մանեմ եկել։ Մինչև Ուրալ անցել եմ, Նովոսիբիրսկ եւ այլ եւ այլ, Դալնի Վաստոկ, գնացել Չուկոտկա, Չուկոտկայից 6 ամիս եկել։ Բայց ոչ մի տեղ սիրտս չի նստել։ Ու վերջում որոշեցի, որ ամենաճիշտը գնամ մայր հողիցս կուրծ կուտեմ, ոչ թե խորտ մորիից։ Այնտեղ կարող էի շատ մեծ նկարիչ դառնամ, հա, բայց այն նկարները չէի կարող անել, ինչ որ ստեղ եմ արել։ Ես ինձ հարազատ եմ, դուք ինձ հարազատ եք, իմ ժողովուրդս է, հա, բոլոր բնությունը իմս է, այդպեսի կապ կա։ Իսկ մարդիկ ասում են, որտեղ լավ, այնտեղ մնանք, չէ, լավ չի։ Օրվա զգալի մասը նվիրելով սիրած գործին, նա երբեք չնեղացրեց ընտանիքին։ Գոհ է ճակատագրից, որ հանդիպեց այնպիսի կնոջ, ով իր առջև պահանջներ չի դրել։ Ընտանիքի ամենամեծ աջակցությունը նրա համար իր գործում չխանգարելն է։ Եթե կինս չլներ, այնպիսին ինչպես որ կա, ես չէի կարող նկարել, հա, այդտեղ պահանջ կոտություն կա, բաներ կա, հազարին բաներ չէ կա, նա չէ, դեզ բաներ չէ, դրա համար աբսոլուտ ազատ է։ Իսկ կնոջը հանդիպեց մի պայծառ օր, գարուն էր, ծաղկել էին խնձորենիները, նկարիչը կտավը ձեռքին գնում էր անտառ, բնության այդ հրաշք պատկերները անմահացնելու։ Մեկ էլ ճանապարհին հանդիպեց ամենամեծ հրաշքին, ապագա կնոջը, գառնան ամենապայծառ ծաղկին։ Ծաղկած խնձորենիներին այգիներում էտյուդիկը ուսից գնում եմ, սենց նեղ տեղա, սենց արդեն խոր անդունդա, գնում եմ, գնում գլուխս քաշտում եմ, կամաց-կամաց, մեկ էլ գլուխս պարսածտելին է տաղջիկա գալիս, մի հատ էլ հետևից, կինա, նայում եմ, նայում եմ, ասում է, ասի, ես կեզ պտի ուզեմ, առաջ անգամ տես, ոնց էր Սլիմանը, մտավ հունաստան, ասեց առաջի աղջկանը պտի ուզեմ, մի խոսքով, դեն հետևի կնի գտում ես ամերինը, նուզմը խունիգան, ոնց, ու ինչ գովտուն ես աղջկանը սետ վանձեզ, հեմա գնացել է, բարեկամներիս հետ գնացել ենք ուզենք, հերը պալկովնիկա, Վայենկոմը, Ռեսպուբլիկանսկի Վայենկոմը, բոլորը բան են արել, մենք էլ գնացել ենք, ասում ենք ծեր աղջկանը տան, ուզում է էլի, բայց տան, վատ համբավոլի, չգիտես ինչ կարվարարա, բանա, դես տենա, ինչա, ինչա, երեք օր տենց էր, իրանք արդեն ռազմետկա է նայել, դանները լրացրել են, անկետան, մի խոսքով, աղջիկը համաձայն չի, աղջիկը համաձայն չի, ես էլ, վերենք էրեմ ասում աղջկանը կամ չի, աղջկ էլ սենյակը մա, այը, նա հերը հարցնում է, Սվետա, դու համաձայն ես, որ Ռոբերտի հետ ամուսնանաս, ասում է այո,
Ասեմ մի շաբաթ հետո գալիս եմ աղջկան տանեմ, հարսանիքը պատրաստեմ։ Ուրը հարսանիք եմ անում դեղ, մի հատ էլ բերվեմ սեղանում, ու դրանով պրծնում, հարսնում եմ, ասեմ լսի, դունդեղ ես ուզում ապրես, թե ստեղ։ Ասում թաք տղա եմ, էլի հորդ մորդ հետ, ասեմ դեղ հայդա, գնացինք, եկանք, հետո երեխեք ծնվեցին։ Արվեստագետի գենը շարունակական եղավ, ընտանիքի երկու զավակները շարունակեցին հոր գործը, նկարում են։ Արվեստը նորություն չէ, ամեն ժամանակ նույնն է, այդ նորը ժամանակն է թելադրում։ Արվեստը էվոլյուցիա է, ինվոլյուցիան ուրիշ է, էվոլյուցիան ուրիշ է, արվեստը էվոլյուցիա է, նոր ցել գալիս է, նոր տեսանկյունով է նայում աշխարհին, ու դառնում է նորություն, ոչ մի նորություն չի կարողան։ Մարդու մեջ ամենամեծ հատկությունը նա գնահատում է այն, որ մարդ կիսվելու կարողություն ունենա։ Մարդու ամենամեծ հատկությունը կիսվելն է, ունեցածի կիսվելը և գիտելիքի կիսվելը։ Եթե դու կիսվում ես, հա, և դու հոգեկան բավարարություն ես ուզում, դա ամենամեծ հաճույքն է։ Եթե դու որևէ իր ունես, ամենալավ ընտրում ես տալիս հարևանի, բարեկամի կամ որևէ մեկին, դու իրոք որ լավ մարդ ես, դրա համար կիսվելը մեծ բան է։ Գիտելիքների կիսվելով, ունեցածքի կիսվելով։ Կրտսեր ծերունների համար Ռոբերտ Կամոյանը մի գաղտնիք է, ով բացահայտման կարիք ունի։ Նա մի մեծ գաղտնիք է պարունակում իր մեջ։ Ծայրահեղական նկարիչ է, ասում է նկարիչ Բորիկ Մինասյանը, ունի իր ուրույն աշխարհը։ Կամոյան երևույթը ինքը բավականին հակասական բարդ, բավականին գեղեցիկ, բավականին ստանդարտներից դուրս, բավականին հետաքրքիր մտածող մարդ է, ինքը ուսումնասիրության կարիք ունի, անկեղծ եմ ասում, որովհետև ինքը բավականին երկար ժամանակ է ստեղծագործում, իրանով պետք է զբաղվեն արվեստաբանները, մենք որպես կրտսեր իրասենդակիցները, ուղղակի կարծիք, իմ կարծիքն է, շատ անկեղծ, բավականին գրաֆիկական աշխատանքներ ունի, մեկը մեկից խելագարվելու աշխատանքները, գրաֆիկական աշխատանքները բավականին հաջող արված, ինքա ես չգիտեմ, իր աշխատանքները ինձ վրա շատ մեծ դպավորությունը միշտ թողել, գեղանկարը նույնպես իհարկե, բավականին շատ լավ արպետա, շատ լավ զրուցակից ընկերա, իր այլի եմ ասում, իր ծայրահեղությունից ծայրահեղություն, իր դատողությունների մեջ շատ հետաքրքիրա, բավականին լավ բանաստեղծություններ ունի, իր արիսունքների մեջ էլ ունի այդ բաշեշտադրումները, մի խոսքով Կամոյան երևույթը բավականին լավ երևույթը, որպես կապանցի Հապանի համար, իրան պետք է ձգտել հասկանալ, ինքը չի իջնելու ոչ մի անգամ ներքև, իր հետևից ինքը տանող մարդ է, իր հետևից պետք է իրան պետք է հասկանան, իրան պետք է ողջունեն, իր առածները պետք է գնահատվի։ Նկարչի զինանոցը հարուստ է գիտելիքի պաշաներով, նրա հետ զրուցելուց երբեք չես հոգնի, ժամեր կանցնեն, բայց քեզ կթվա ակնթարթ։ Եվ որ առաջի անգամ հանդիպումներ ունեցան, գիշերները շատ ենք զրուցում, ես ունենք, մեծ խորհուրդ ունենք, ինք ասում է, նկարում ես ընդահանդ ես տեղծագործում ես, պետ եսպես աշկետ պակես ու տրապին կան, նեղ կածանը տրնես ու գնասելի ու շատ հիմնավոր ասացվածք, այսինք չշերվես ոչ մի անգամ, չտրվես ուրիշ, չգայթակղվես ուրիշ նկարիչների մտածելակերպով, ընդհանրապես արվեստագետը մեծ է, եթե ինքը ուրույն իր մտածելակերպ ունի, թող անհասկանալ լինի, թող չգիտեմ չբացահայտված լինի, բայց ինքը անկեղծ է իր հող ու ջրով, իր բնությամբ, իր շրջապատողների։ Հայրենիքի հանդեպ սերն ու նվիրվածությունը անսպառ է այս նկարչի մոտ։ Նրա ամեն մի նկարում կարող ես մի շտրիխ անգամ գտնել կապված հայրենիքի հետ։ Նկարել է իր կուրսընկերոջը, նկարիչ Մինասին, խոստուպ լեռան մոտ, թեև ընկերը կապանում չի եղել։ Ազգի ցավն ու կոտորածն է նաև պատկերել։ Երբ ազերիները հարձակվեցին Կապանի վրա, նա ստեղծեց նկարներ, ուր իր քաղաքի վրա թուրքական սրեն են կախված։ Վաչե Եփրեմյանի համար Ռոբերտ Կամոյանը մի թանկանգին կերպար է, ու մասին անմերջ կարելի է խոսել։ Չի կարելի մի ամբողջական մարդու մասին երկու բառով սահմանափակվել։ Նկարներ կան, որոնք միշտ մի թաքուն տեղ են դնում, հա, այդ մենակ մենք դիտեսնենք։ Կամոյանի նկարագիրը ինձ համար այդպես թաքուն և խնամքով, գուրգուրանքով պահվող նկար է
այսպես ասած, հա, եւ դա ցույց չեմ տա, որ որևէ մեկը տեսնի։ Այդ մեն ես եմ տեսնելու իմ սիրելի կերպարը, հա, իմ ինձ հանդիպած բացառիկ մարդկանցից մեկը չի ուզենա լինի նաեւ ուրիշի համար, լինի նաեւ ուրիշինը, այսպես ասեմ, բայց իմ չափանիշներով, այդպես չի ուզենա։ Իմ չափանիշներով իմը։ Վաչե Եփրեմյանը թեև նկարիչ չէր, բայց Ռոբերտ Կամոյանը այդ անդրոհելի մարդը ավելին եղավ նրա համար, կյանքի ուսուցիչ է։ Միշտ էլ հենց առաջին պահից մինչև այս պահը եւ շարունակաբար միշտ էլ իր աշակերտն ենք, անկախ նրանից նկարիչ ենք, թե նկարիչ չենք, երաժիշտ ենք, թե երաժիշտ չենք, չէ՞։ Ամեն մեկ, ով կա այդ շրջանակում, եւ ասենք իրերի վերումով այս շրջանակում չէ, այսօր նշանակություն չունի, աշակերտ լինելու այդ հաճույքն էլ է ինքը մեզ շնորհել, մեծագույն հոգեվիճակներից է դա, լինել մեկի աշակերտը, հա, լինել մեկի աշակերտը, որը քարոշ չի կարդում քո գլխին։ Պարզապես դու նայում ես իրեն և գիտես, ասենք, հաջորդ քայլը ինչ է լինելու, կամ քո արած քայլը, եթե ջնջես, հաջորդ անգամ ինչպես կարող ես կրկնել։ Չես կրկնում, իհարկե, այլա ձևել, այլա կերպել, չէ՞։ Այդպես աշակերտի ներկայությունը և տեսանելի և անտեսանելի իր գծած տեսանելի և անտեսանելի սահմաններում, ես կարծում եմ, ամենօրյա հանդիպում է և մեծագույն շնոր է անընդատ լինել, ուրեմն այդ տեսակ հանդիպումներում լինել աշակերտի դերում, աշակերտողի դերում։ Ես աշակերտը և աշակերտողը սովորաբար և հատկապես այս պահին օգտագործում եմ հին ժամանակների, իմաստուն ժամանակների նշանակությամբ։ Անընդհատ խորհուրդներ ենք հարցել և անընդհատ ճիշտ ճշմարիտ ելք ու ճանապարհ է ցուցանել ինքը։ Երբ նկարչին հարցրինք, ինչը կարող է նրան ստիպել չնկարել, նա առանց մի վարկյան հապաղելու ասաց. Ոչ մի բան, մարդ հետո էլ եմ նկարելու, հա, մարդ հետո չի մեռնում, ճիշտ է, իրան բոլորին թվում է, թե ինքը մեռնում, բայց ինքը ընկնում է էմի աշխարհը, հա, էմի աշխարհը, հետո կարող է նորից, եթե արած գործը կիսատ է մնացել, գործունեությունը, նորից վերադառնա այս երկիր, այս պետություն, էմի պետություն։ Նա գո եղավ այն ամենից, ինչ տրվեց իրեն, երևի այսքան էր նախատեսված իմ համար, ավել բան չեմ էլ պահանջել, միակ բանը, որ չունեցավ վարպետը, ժամանակն է, ամենադաժան բանը։ Դե հիմա, իմը դեկ քան է, ավել պահանջել, միակ բանը, որ չունեմ, ժամանակ, մարդել չկա, որ պարտքով տա, տոկոսով տա, ժամանակ չունեմ, ժամանակ չկա, 24 ժամը չի ինձ։ Ժամանակն այն անցան, նկարիչը մեծացավ, բայց նկարելու եռանդն ու տաղանդն անխախտ մնացին, անգամ այս տարիքում նա ստեղծում է ու դեռ կստեղծի, նրա ստեղծածը անտեսանելի թռիչք է, բայց զգում ես այդ թռիչքը, նա իր փեթակի մեղուների նման աշխատում է ժրաջան ու առանց բարիք ստեղծելու չի վերադառնում տուն, նա մի մարդ է, ով ծնվեց նկարիչ լինելու համար ու ով վաստակեց այդ կոչումը, նա մի հասարակ մահկանացու է իր ներսում ունեցած անակնկալներով, ում համար մեծագույն հաճույքը կտավի դիմաց կանգնելն է, նրա ստեղծած նկարների շատերը այսօր աշխարհի տարբեր թանգարաններում գտան իրենց արժանի անկյունը ու դեռ կգտնեն, սերունդներ կգան, կխոսեն այս մարդու մասին, Ռոբերտ Կամոյանը իր ստեղծած գույներով ու իր ուրույն աշխարհով դեռ երկար կապրի։